Stolz zu nahm mir ein Mitzal. Zählst ihr Mensch, ich habe dies. Och, ja, mir ein Mitzal. Նախորդին Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիս եկեղեցում մատուցվեց Սուրբ Ծննդյան ջրագալույցի պատարագ ձեռամբ Գուգարաս թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր-Սեփու Արքեպիսկոպոս Ջուլջյանի։ Սուրբ Ծննդյանը նախորդ օրը կոչվում է ջրագալույց, ինչը նշանակում է ջրագ լուսանել, այսինքն վառել։ Այդ օրերին ըստ հատուկ արարողակարգի վառում են եկեղեցու ջահերն ու կանթեղները եւ վառվող մոմեր բաժանում ժողովրդին, իսկ եկեղեցին լի է հավատավոր մարդկանցով, ովքեր եկել են տանելու Աստծո տան լույսն ու օրհնությունը։ Մեր տիրոջ Սուրբ Ծննդյան, այս հիասքանչ խորհրդավոր երեկոյին մաղթում եմ, որ յուրաքանչյուրդ այս սրբազան տաճարից դուրս գա, հեռանաք դեպի տուն խաղաղության, սիրով տողորված, մաքրված ու թեթևացած, մաքրված ու թեթևացած հեռանաք դեպի տուն և փոխանցեք տնեցիներին տիրոջ ավետիսը, Հիսուս մանգան ծննդյան ավետիսը, և այդ և հաշտվեք միմյանց հետ։ Գուգարաս թեմի առաջնորդը իր օրհնության խոսքում կարևորում է ընտանիքի դերը պետականության ու ամուր զարգացող երկիր ունենալու գործում։ Հայկական ավանդական ընտանիքները եղել և մնում են այն կարևոր օղակները, որոնք հիմք են քրիստոնեական հավատի ու հայրենիքի պաշտպանության համար։ Սրբազանը ևս մեկ անգամ մեկնաբանում է ջրագալույցի արարողության իմաստն ու հորդորում հետևել Հիսուսի խոսքին, սիրել դիմացինին ու հետևել Աստծո պատվիրաններին։ Այսօր Սուրբ ընտանիքի տոն Սուրբ է ընտանիքը, Հիսուս մանգան իր ծնողների հետ միասին քարայրում, համեստ միջավայրում, կենդանիների կենդանիներով շրջապատված, իմաստուն մոգերը, հովիվները, հրեշտակների փառաբանությամբ հիմնվել Սուրբ ընտանիքի գաղափարը, որքան թանկ է և մեզ համար հայոց ընտանիքը, որ սուրբ է և սրբագործված է, քանզի այնտեղ ծնվում են որդիներ, զավակներ, մանուկներ, և օրհնյալ է այն օջախը, որտեղ ծնվում են մանուկներ, թող օրհնություն լինի բոլոր այն ընտանիքներում, ովքեր դեռ չեն ծնել ու պիտի ծնեն ու բազմացնեն Քրիստոսի բանակը, հավատացյալների պաղանքը, ովքեր պետք է քաջաբան վասն Հիսուսի, վասն հավատքի և վասն հայրենիքի կանգնելու են մեր եկեղեցու, մեր պետականության, մեր հայրենիքի կողքին։ Ահա ճրագալույցի գաղափարով աշխարհ է գալիս արդարությունը, Հիսուս մանգան ծնունդը ավետիսն է արդարության, սրբության ավետիսն է, բարեպաշտության ավետիսն է, և ի վերջո հոգիների փրկության ավետիսն է, գալիս է Հիսուս մանուկը սրբելու, մաքրելու մեր մեղքերը, երկրի վրա խաղաղություն հաստատելու է գալիս Հիսուս մանուկը, բայց խաղաղություն չի կարող լինել երկրի վրա այնքան ժամանակ, քանի դեռ խաղաղությունը մուտք չի գործել մարդկանց սրդերը, մարդկանց մտքերը։ Խաղաղությունը սկսվում է մարդկանց հոգիներից և տարածվում է։ Ուստի խաղաղության է զուգահեռ, սերն է տարածվում աշխարհով մեկ Հիսուս մանգան ծննդով, այն սերը, որ անփոխարինելի է, աստվածային սիրով մասին է խոսքը, և ոչ մարդկային մեղանչական սիրով, աստվածային սեր, որ չի ամաչացնում, չի վախեցնում, չի հիասթափեցնում, չի հուսահատեցնում, սեր, որ շարունակ զորանում է, որքան սիրում է, այդքան մեծանում է, շատանում է, այդ սիրո մասին է խոսքը։ Եվ այդ սիրով մենք էլ տողորված պարտավոր ենք սիրել, սիրել միմյանց,
խոնարհվել այն մեզ, ինչպես Հիսուս մանուկ խոնարհվեց աշխարհի առջև, աշխարհ եկավ Աստծո որդին քարայրու, համեստ միջավայրու, ոչ թե պալատներին, ոչ թե ոսկիների ու զեղության մեջ, այլ մսուրքի մեջ խանձարլով պատատված, համեստ պայմաններում, որն է հզորությունը նրա, համեստությունն է նրա հզորությունը և զենքն էլ սերն է Հիսուսին։ Ահա այդ սիրով, այդ համեստությամբ մի միաս պետք է մենք վարակենք ու Հայաստանում չպետք է լինի ոչ ադելություն, ոչ քեն, ոչ խռովություն, ոչ հաշվեհարդար, այլ սեր խոնարհություն։ Եվ այդ սերն ու խոնարհությունը կփրկի Հայաստանը, հայ ժողովրդին, որովհետև սիրով մեջ միաբանություն կա, իսկ որտեղ միաբանություն կա, այնտեղ Աստված կա։ Ուրեմն, մենք Աստծո ընտրյալ ժողովուրդն ենք, և մենք պետք է շարունակ սիրենք միմյանց ու խոնարհվենք միմյանց առջև, ծառայենք միմյանց ու ծառայությամբ հաստատենք մեր ինքնությունը։ Ծառայում են մշտապես մեր ձեր մեծ հոգի ունեցողները, քաղաքափառ ունեցողներն են ծառայում, իսկ վատնում, մսխում են, վայելք են փնտրում նրանք, ովքեր ոչինչ չեն ստեղծել երկիր մոլորակի վրա, իրենց շրջապատում, ովքեր միայն վնաս են տալիս։ Մեզ պետք է ծառայող ժողովուրդ, ծառայող սերունդներ, ովքեր խոնարհվեն այն ամենի առջև, ինչ համամարդկային է, ազգային է առավելապես և հայկական է։ Իմ սիրելի քույրեր և եղբայրներ, մեր տիրոջ սուրբ ծննդյան այս հիասքանչ խորհրդավոր երեկոյին մաղթում եմ, որ յուրաքանչյուրդ այս սրբազան տաճարից դուրս գա, հեռանաք դեպի տուն խաղաղության, սիրով տողորված, մաքրված ու թեթևացած, մաքրված ու թեթևացած հեռանաք դեպի տուն և փոխանցեք տնեցիներին տիրոջ ավետիսը, Հիսուս մանգան ծննդյան ավետիսը, և այդ կեր հաշտվեք միմյանց հետ ու ձեր ձերքի տված համբուրվեք ու ասեք, Քրիստոս ծնավ և հայտնեցավ ձեզ և մեզ մեծ ավետիս, եղբայր իմ, քույր իմ, իմ տատի, իմ պապի, իմ հայր ու այր, իմ որդի, իմ դուստը, երկով ձերը թագավորի Հայոց ընտանիքներում և սուրբ ընտանիքի քաղաքը զորանա Հայաստանում, որովհետև ընտանիքն է, որ կայուն է պահում հայրենիքն ու պետականությունը, ընտանիքն է հիմքը եկեղեցու միաբանության, միասնության ու զորության հիմքը ընտանիքն է, և Հիսուս մանգան ընտանիքը Հոսեփ և Մարիամ և հովիվներ և մոգերը, ովքեր և հրեշտակներ, ովքեր եկել էին խոնարհվելու երկրպագելու, ահա այստեղից երկրպագությամբ հեռանանք և այդ հողջունը փոխանցենք մեր հարազատներին։ Եվս մեկ անգամ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, ձեզ և մեզ մեծ ավետիս, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, միասնաբար հայրներ աղոթենք, հանուն հող և որդու և օգուն սրբո, ամեն, բոլորս միասն, մեր ազգի խաղաղության համար հայրները աղոթենք, հայր Եվ եսկ է ախարություն, եվ եսկ է ախարություն, եվ եսկ է ախարություն։
Այսօր արդեն հունվարի 6-ին հայ առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Ծնունդը կամ Աստվածահայտնության տոնը։ Բոլոր եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագ։ Սուրբ Պատարագից հետո կատարվում է ջրօրհնեքի արարողություն։ Հայ առաքելական եկեղեցին երկու Աստվածահայտնության տոները՝ Քրիստոսի Ծնունդը եւ Մկրտությունը տոնում է միասին։ Ջրօրհնեքի արարողությունը խորհրդանշում է Հորդանան գետում Քրիստոսի Մկրտությունը։ Հրաշագործ ջուրը օրհնված խաչով եւ սրբալույս մյուրոնով բաժանվում է մարդկանց բժշկելու հոգեւոր եւ մարմնավոր աղտերը։ Այդ մեկ կոմ մետել եկ նորս
ես նոր հագուստներով, նոր շփումներով, մարդկային նոր հարաբերություններով նորից քայլել արժանապատի ճանապարհով։ Հողիները, քայլողները, իմաստուն մոգելները, հրեշտակները ինձ պարանում։ Եվ ընդամենը մի քարայրի մեջ է այդ ամենը, այդ սուրբ ընտանիքը ձևավորվել, սուրբ ընտանիք Հիսուս մանկան շուրջ, սուրբ մայրամ Աստվածածին, սուրբ Հովսեփ և կենդանիներ, հրեշտակներ էին փառաբանում, աստղեր երկնքում փայլատակում, և այդ մեր ընտանիք էր ձևավորվել։ Եվ միթե երեք, միթե և այսօր մեր ընտանիքը չէ, որ ձևավորված է, հայ մեծ տանը, հայոց ծեսումը, հայական գրական ինքնին, մայր Հայաստանում, որ ողջ հայությունը համախմբվել է և աղոթում է միմյանց համար։ Եվ փոքր ընտանիքից ձևավորվել են մեծ ընտանիք, որովհետև սերն էր մեզ համախմբել այս եկեղեցում և ընդհանրապես եկեղեցիներում։ Ուրեմն մենք սիրով բարված փութացում, շնորհավորելու միմյանց Սուրբ Ծննդյան աբետիսը փոխանցելու համար։ Ահա այս սիրո արտահայտությունն է, որ մենք այսօր մեր երկրում, մեր հայրենիքում, որ ավելի ինքնամաքրվում ենք, ինքնասրբագրվում ենք և քայլում ենք արժանապատի ճանապարհով, որ զորանանք, զորացնենք մենք միմյանց, զորացնենք մեր բոլոր ոլորտները անշուշտ եկեղեցու և պետականության շուրջ համախմբված, որոնք մենք կարող ենք այն մարդահրավերները, որ արդակի գալիս է դեպի մեր հայրենի, մեր երկիրը տրոհելու, բաժանելու, միմյանց դեմ ապելություն սերմանալու, այդ մարդահրավերները մենք խոչընդոտենք, արգելակենք, որ մեզ մուտք գործեն հայ ընտանիքից մեզ, հայ մարդկանց մտքում հոգում տեղ չգտնի, և որ չբաժանվեն հայ ժողովուրդը, չտրոհվեն ոչ ավանդով, ոչ ուսացություններով, ոչ քաղաքական հայացքներով, ոչ էլ ծուռ ու մրցակցության ճանապարհը, չագերտավոր մրցակցություն, թշնամի չդառնան միմյանց հայերը։ Ուրեմն եկեղեցին այս է կարոզում, այսպես է կարոզել անցյալում, այսօր նույն է կարոզում, Հակիդյան նույն է կարոզել, ով հայրենիքում միամաքրվել սիրո հավատքից, և միայն դու սիրելով կհաղթեք բոլոր այն խոչընդոտները, այն թշնամանքները, որ պարբերաբար հարմում են մեր երկիրը, մեր մեջ, մեր շրջապատում։ Եվ Հիսուս մանուկը այսօր այդ ավետիսն է մեզ բարձ։ Բոլորը այսօր դա է կարուս, դուք միմյանց, դա է մաղթում, ի վերջո ամբողջ այս նոր տարվա ընթացքում, երեք և այսօր, և գալի օրերի, սիրո սեղանների շուրջ, դուք մշտապես ինչ եք մաղթում միմյանց, բարի խոսքեր, բարի մտքեր, այն մաղթանքներ, ինչու, որովհետև մենք իրենք իրացում ենք, միայն միայն աղոթարար, ազնիվ խոսքով միմյանց վերք կարող ենք ստոփել, ապակինել։ Եվ եթե ես դեռ երեք ցավ պատճառ եմ ձեզանից մեկի, միայն սիրելով ներողանալությամբ հանդուրժողությամբ կարող եմ այդ վերքը ստոփել, դուք եք այդպես արեք մշտապես, քեն ու քինախնդրությունը մեզ վայել չի, մենք մեզ ազնում, թե եվ փոքր է մեր երկիրը, քանակապես մենք քիչ ենք, բայց իրապես որ անցյալից եկող մի մեծ հարստություն ունենք, դա պատմության քարույրներով անցած փորձառություն ունենք, մեր գլխով եղած անցած դեպքերն ու իրադարձություններն են, որ կոփել են մեզ, որ մենք չենք կարող այլևս 21-րդ տարում մինչ անձնային հարաբերությունների պատճառը կորցնել ավելի մեծ, որ կոչում է հայրենի, որ կոչում է եկեղեցու ավա, որ կոչում է
ժողովուրդ հայոց, եթե չմիտե դուրք տան միջ անձնային քնախտությունների, վրեժխտությունների, եթե ձեռքբերումները անտես է, փակ տիրոջը, փակ ասում, օգնեց հաղթվածներս, օգնեց եմ ունենք այսօր առողջ հասարակություն, առողջ ժողովուրդ, հոգով, մտքով, ազգի ժողովուրդ, մեր զանգված, ամշանի գնահատականի, ամշանի միշտավիս աջակցության, զորակցության, հոգսերը հոգալու, նրա բոլոր քրտիների ուծելու։ Ես ագան սրամար ինչ է պահանջում, եթե ոչ կանք վջրականություն, ես ագան սեր, համակ սեր, սեր, որ չի կարել շպոտել աստվածային սերը երկրային սիրո հետ, այն սերը, որ պխում է սրդից, հոգուց, որ հոչում է աստվածային սերը, ահա սիրի գրել և եղբայրել, սիրի պարելված ժողովուրդ, այս պատգամով ես գրին անգամ ձեզ շնորհավոր կունեմ, թե նախորդ նոր տարվա անցնող տարի, և թե ներկայիս ծննդյան այս օրվա ղեկավարությունը։ Շնորհավորում եմ ով ուրում եմ ձեզ, եղեքի մշտապես սիրացուր միմյանց ընդարձ, հարգալից միմյանց ընդարձ, ճիշտ այդ հարգանքը մատուցեք, ինչ մատուցեցին հովիններն ու հոգերը Իսուս մանգան աչել, քանզի ճշմարտությունն էր նա ճառագին, նա եկավ աշխարհ մեղավորին փրկելու, նա եկավ ինձ քեզ մեծ բոլորից մեղքից ազատագրելու, հետևաբար հետևենք նրա պատգամներին, հետևենք նրա պատգամներին, շեղվենք նրա ճանապարհից, ավետարանի խրատներից, որպեսզի մենք կարողանանք դիմակայել տարատեսակ գործություններ։ Իմ շնորհավորանքներն եմ ուղում այս մեծ մեղարվաժան քաղաքապետի, իմ ընկերների հետ միասին ու քաղաքապետների, որ ներկայ են, մեղարվաժան պատգամավորին ենք տեսնում, մեր Տարոս Սիմոնյանին, մեծ արժանքի սենս նաև նրա և բոլոր մարզային քաղաքային իշխանության բոլոր ներկայացուցիչներին, ովքեր երեկային, ովքեր հիմա կան, ովքեր տարբեր դրսի եկեղեցիներում են ներկայել, և ձեզ սիրելի մտավորականներ, ուշագիտի գործիչներ, բժիշկներ, ուսուցիչներ, ուսանողներ ու աշակերտներ, բոլորի ողջունում եմ և մաղթում եմ, որ սերը անպատասխան մեր ընտանիքներում, ձեր ընտանիքներ, այն սուրբ ընտանիքներ, ինչպես Իսուս մանգան ընտանիքին է սուրբ, ուրեմն ընտանիքը սուրբ այն, որովհետև ինչպես երեք ճրագալություն պատարագին ես ասեցի, կրկնում եմ, մեր եկեղեցու հիմքը ընտանիքներ, սրբությունների սրբությունն է դա, ընտանիքին են ծնվում մանգներ, կրթվում դասարակներ, հասներ երկասարդներ են ապագա մտավրականներն են ընտանիքին կրթվում, ծնողներ, տատիկների, պատիկների օգնության ու շնչում են մեծանում մանգները, ընտանիք առաջի դպրոցն է, առաջի եկեղեցին է, որտեղից մենք շատանում ու մեծանում ենք, և վատարում մեծ ընտանիք, տեր կանունիք ընտանիքին սրբություններին, որով են այդ արդագին աշխարհից եկող հարվածները ընտանիքի վրա են ուղված, հարվածները ուղված են ընտանիքի դեմ, որդիներին, դստրերին միմյանցներ, անպարու արժեքները իբրև թե բարոյական արժեքներ մատուցելու, երիտասարդության մտքի հետ խաղալու, նրանց թույլ կողմերը օգտագործելով, ժամանակակից հնարքներով երիտասարդությանը ազգային արժեքներից հեռացնելու ծրագիրը հետապնդվում, ուշադիր եղեք, չօգտագործեն ձեր երեխաներին, ընդդեմ եկեղեցու, ընդդեմ հայրենիքի, ընդդեմ հայոց պալայի, ընդդեմ ընտանիքի ծնողների, ընդդեմ ազգային ներմշակույթ, ուշադիր եղեք, տեր կանգնեց ձեր սավարտին, մինչև որ կարողանանք մենք առավել հստակեցված հասկանանք, թե որտեղից ինչ հարվածներ են գալիս, ճիշտ այնպես տեր կանգնեն, ինչպես Հիսուս իր շուրջ հավաքեց իմ աստուններին, պարս ու համեշ հովիններին, հրեշտակներին երկրին,
հերթավոր ժողովուրդ հետևում են Հիսուսի պատգամի և միայն տեսնում են այդ վարդապետության միջոցով գրկություն։ Այդ վարդապետության Քրիստոսի ավետարանով գրկություն, որը անավարտ մահն սուրբ անկողնական ներով հանդուրժող։ Ահա այս գեղեցիկ տոնականարության, գեղեցիկ խորհրդականարության պատարագի ձուկայը մենք կատարում ենք նաև ջրով մեկի արարողություն, որով ի հիշատակ մեր տիրոջ կրճի խորհրդանանք եկու մգրդության արարողության կրկնություն է, որ մենք կատարենք թարել անցումս ձուկով հավատարության նույն արարողակարգով, և ինչպես գիտեք, երեք հայտարարեցին մեր խաչկաբուրը, հրատոցեցին խաչկաբուրը, մեր հավատարձալներից մեկը, որ կանգնում են մշտապես այն եկեղեցու այն անկյունում, որ ձեր քրիստոնեական ցույց եմ տալիս, իր եղբորը շատ հավես մի ազնվություն, Արմեն Նալբանդյան։ Մաղթենք, որ մեր խաչկաբարության, մեր եկեղեցու, մեր ժողովրդի, մեր համայնքի հոգևոր կյանքը խաչի զորության առավել սերտ, համերաշ ու սիրով շարունակի իր առաքելությունը։ Եվ նաև շնորհավորել Աստվածածին եկեղեցու խաչկաբարին մեր հարգարժան Արմեն Մխտանյանին և ապա Սարգիս եկեղեցում են խաչկաբարին Արման Գնդասյանին և շնորհակալություն հայտնել ու նախկին մեր բոլոր խաչկաբարներին, այդ թվում անցնող տարվա մեր խաչկաբարը, ինչպես գիտեք, սահմանապահ զորքերի գնդավետ մեր սարդարժան Նվեր Պետրոսյանին, որ այստեղ ընդունվեց, իրեն են մեր շնորհակալությունը հայտնել նախորդ տարվա իր ծառայությունների համար և մաղթին, որ մենք այսպես սիրո համերաշխության մեջ շարունակել մեր առաջնորդությունը։ Ահա եւ օրհնված է ջուրը Սուրբ Ծննդյան, ի հիշատակ մեր տիրոջ Հիսուսի մկրտության։ Այս ջուրը օրհնված է խաչով և սուրբ միրոնով, տարել ձեր հարազատներին, յուրաքանչյուրին մեկ կում թոխնի, հիվանդներին հասցրեք, փորձանքի մեջ գտնվողներին հասցրեք, ձեր օջախներին մշտապես օրհնված ջուրն է ձեր։ Սուրբ Ծննդյանը նախորդող օրվա երեկոյան ջրագալույցի Սուրբ Պատարագի ընթացքում եկեղեցին ավետում է Քրիստոսի Ծննդյան բարի լուրը. Քրիստոս ծնավ և հայտնեցավ մեզ և ձեզ Սուրբ Ավետիս։ Տաթև Հակոբյան, Մհեր Թադևոսյան, Թերեզ Հայրապետյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։